Ողջույն, Էդգար Ռոստոմյանը գրին քարտ է շալ եւ տեղափոխվել Միացյալ Նահանգներ, հավատալով ամերիկյան երազանքին։ Եկեք միասին բացահայտենք նրա բնակարանային պայմանները այստեղ։ Ողջույն, Էդգար, հայկական երկրորդ հեռուստալիք եւ չեն սպասում հարթում Լոս Անջելեսում։ Բարի կարուստ։ Ինչպես ես։ Ինչ ես անում այստեղ։ Անակնկալ չէ, որովհետև զանգարել պայմանավորվել ենք, այլ կերպ հնարավոր չէր այստեղ։ Չգիտեմ, բայց խնդրեմ ամեցի։ Ես քեզ եմ խնդրում դուրս գաս եւ մեկնաբանես, թե որտեղ ես ապրում Լոս Անջելեսում, ինչ կա այստեղ։ Հայկական դրոշը չէ այստեղ, Դավիթ Ֆիքսիր։ Այսպիսի բան չէի տեսել, ուրախացա, որ գույնը գցած ամերիկյան դրոշը։ Հայաստանում բոլոր դրոշներն են գույնը գցած եւ անորակ։ Այստեղ ես ուրախացա, կեցես։ Շատ լավ է, այստեղ էլ ված բանկա։ Դե գիտեք, երբեմն չինական արտադրությունը հեղեղում է աշխարհը, ես երևի անմասն չի մնացել, նայեր։ Սիրտս հովացավ լուրջ, որ տեսա, որ այստեղ էլ այսպիսի դրոշ կա։ Շատ լավ է։ Բայց իսկականից անակնկալ էր ինձ համար, որովհետեւ տեսնել 11000 կիլոմետր թռնելուց հետո ու սենց անակնկալ ինձ համար շատ մեծ եւ հաճելի ակնթարթ է, չգիտեմ։ Ինչ բնակարան է, ով է այստեղ քեզ հետ միասին բնակվում, ինչ է այստեղ։ Ճիշտ ասած, մի փոքր մեկնաբանի։ Այո, ես ամեն ինչը մեզ համար նոր կյանք է սկսված, կարելի ասել զրոյից, եւ ամեն ինչը սկսվեց նրանից, որ ես ու կինս որոշեցինք, որպեսի տեղափոխվենք Միացյալ Նահանգներ եւ շարունակենք։ Դավիթ Ֆիքսիրը նկարում է, ես ուզում եմ մեր հեռուստադիտողին ասել, որ մենք դեկտեմբերի 9-ին ենք այստեղ նկարանում կատարում եւ Երևանում այսօր ձուն է։ Այո, առաջի անգամ ձուն է դրես, գիտեմ։ Գիտես, ուրերը Երևանից։ Ես քեզ ընդհանրեցի կներես։ Այո, հետևում եմ, միշտ անկեղծ լինեմ։ Բայց այնուամենայնիվ ասեմ, որ ինչ վերաբերում է այստեղի առօրյային կյանքին, պայմաններին, օվկիանոսին եւ մնացած այլ նրբություններին, հուսադրող է։ Ինչի համար, որովհետեւ արվեստագետի համար շատ մեծ հնարավորություն է ընձեռում, որպեսզի լիցքավորվես եւ անես այն քո սրտի ցանկացած մասնագիտական աշխատանքը, որը կա հիմնականում։ Այն ամենը, ինչը որ տվեց այս պետությունը մեզ համար, կարծում եմ, որ լավ հնարավորություն է, որպեսզի մենք կարող ենք շարունակել մեր պրոֆեսիոնալ գործունեությունը արդեն շոու բիզնեսի հայրենիքում։ Աղմկոտ փողոց է։ Այո, Riverside, ճիշտ եք ասում։ Բայց շատ հանգիստ է, հարևաններ չկան, ոչինչ չի տեղի ունենում։ Դա այդքան էլ այդպես չէ։ Ինչու՞։ Որովհետև այս հարևանությամբ գտնվում են օտարազգի ներկայացուցիչներ, որոնք վարձակալում են երևի այսպես, եւ ամեն շաբաթ այստեղ կարելի ասել հոլիվուդյան կինոյի տեղի ունենում, այսինքն նկարահանումները տեղի ունեն։ Չէ, նկարահանում չի, բայց այնուամենայնիվ նորություններով ցույց են տալիս, որովհետև անցյալ շաբաթ այստեղ մեծ իրադարձություններ պոլիսներով եւ այլն այդտեղ ուղաթիռով ձերբակալում էին ինչ-որ մարդկանց, 23-24 հոգով, շատ չէ, այդպես, զենքերով եւ մնացած այլ ատրիբուտներով, թե նրանց ու։ Չէ, բնականաբար ոստիկանություն։ Եվ ռոմանտիկ տեսարաններ տեղ ունենում այստեղ, հետո նենց եղա, որ ես ականատես էի, բարձացան վերև, ասացի, որ մենք հումանիտար ձևով, չէ, մոտեցում ցուցադրեցինք, դուք պետք է ստորագրեք, որ մենք ոչ ման չեն կարող, ընդհանրապես 25 հոգով ուղաթիռով զենքերով Երևանն։ Իսկ ինչ էր արել այդ մարդը, իմացար թե։ Միգուցե աղբա այնտեղ չէր գցե, որտեղ հարկավոր է։ Չգիտեմ։ Դե լուրջ բան էր տեղի ունեցել։ Չէ, միգուցե ինչ որ երևի արագություններ գերազանցել կամ երևի։ Ընդհանրապես դրա համար։ Կամ ինչ որ մարդ էր կերել միտը։ Արագաչափերը չէին ֆիքսել նրա արագությունը։ Դա այստեղ չկա այդպեսի բան։ Չէ, կա, բնականաբար կա, ամեն ինչ
Բայց ես ուզում եմ Դավիթային կողմն է նկարի, ֆիքսեք, որ այստեղ էլ աղբա, այդքան, այդքան մաքուր չէ, այ այնտեղ Դավիթ տեսնում ես, աղբահանությունը խնդիր ունի եւ չնայած Կիրակի օր է, բայց չեն թափի աղբը։ Այո, այստեղ էլ է վատ։ Չէ, բայց այստեղ գիտեք ինչպես է տեղ ունեմ, յուրաքանչյուր շաբաթվա 1 օրը կազմակերպում աղբաթափության օր, նույնիսկ այդ օրերին մաքրում են բոլոր փողոցները։ Բայց այնտեղ կա այս պահին աղբ, մենք ֆիքսեցինք, որ կա աղբ։ Սիրելի հայրենակիցներ, մեզ մոտ ավելի լավ է, ինչ այստեղ ծխելու տեղ, հա միայն այստեղ եք ծխում։ Չէ, չեմ կարծում, որ մենակ այստեղ է, բայց այնուամենայնիվ կան քաղաքներ, որտեղ իրոք արգելված է, Բրբանկ, չեմ սխալվում, Կալաբասաս, շատ առաջին քաղաքներից մեկն է, որ հրաժարվեցին ծխելուց ընդհանուր առմամբ եւ այնտեղ արգելված է բացարձակապես դրսում ծխելը։ Որն է քո մեքենան կանգառում կակարանատեղում, այսինքն այս մեքենաներից ոչ մեկը իմս չէ։ Իսկ այստեղ վարում ես, ակնհասրել ես։ Համատեղ ընդհանուր հարթական իրավունք անել եւ այո, հանձնեցի քնությունները հասկանալ է եւ ուզում եմ այս տարերը մեկնաբանես Դավիթ նկարանին, որ Էդգարի հետ կապ չունի, MH ինչ է նշանակում։ Անկեղծ ասած, դուք առաջինը ֆիքսեցիք, երևի ընդհանուր այս տան տիրոջ ինիցիալներն են, երևի չգիտեմ, Մելինե, Հարութ կամ Բանը տունը քոնը, չէ՞ Տերում։ Չէ, բնականաբար, մենք այստեղ վարձակալում ենք, այսպես ասացա, վարձակալության հիմունքներով ենք գտնվում։ Երևանում հիանալի տուն էիք կառուցել Ռազանանոցի մոտ, այգի կար մեծ, օծեր էր բռնում, պատճառեցի շները իթարում, չէ։ Գիտեք ոնց է, երբ դու ունես երազանք եւ այդ երազանքը պետք է իրականացնես, դու երազանքը Հոլիվուդն է, զողությունները պետք է գնաս, այո, ինչի՞ չէ, Հոլիվուդը, Հոլիվուդում չես չէ ապրում, թաղամասը Հոլիվուդը չէ, Նորթ Հոլիվուդ, Universal Studios, այստեղ մոտակայքում է գտնվում։ Կարծում եմ, որ շատ հոյակապ վայր է, որտեղ որ այ նոհո, այսպես է կոչվում հարևանությամբ թաղամասը, որտեղ ձևակ ոնց որ կազմակերպում են նոր Հոլիվուդը, նոր աստղերը, հոլիվուդյան այնտեղ դերասաններ, շփումներ, երաժիշտներ եւ այլն։ Ես այստեղ մի բան եմ տեսա Դավիթին խնդրելու եմ, որպեսզի նկարահանի։ Merry Christmas։ Այո, խնդրում եմ Դավիթ, եւ դու կմեկնաբանես։ Հարևաններն են, ընդհանուր առմամբ ասեմ, որ եթե անկեղծ լինեմ, այստեղ նոր տարիները ըստ հայերի ցանկությամբ է կազմակերպում, ոչ 10-12 օր, բայց 1 օր տրամադրում ենք նոր տարուն, մյուս օրը, քանի որ ժամը 7-ից, բոլորս միամուր կերպով գնում ենք գործի ժամը 7-ին առավոտյան։ Հարևանների հետ շփում կա, ովքեր են ապրում։ Միանշանակ, մեր լավ հարևաններն են, լրիվ հայ են, լրիվ հայ են այստեղ։ Եվ այդ առումով կարծես կարոտը առնում ենք մեր այնտեղ շփման։ Մենք անցնելու ենք, թե այստեղ նկարում ավարտենք։ Չեմ, ամենցեք։ Նադեժդան որտեղ է։ Նադեժդան արդեն անհամբեր սպասում է, քանի որ զանգահարել էիք, ասել էիք, որ գալիս եք։ Նադյա։ Նադ, հյուրեր ունենք, Նադ։ Դե պատմեմ։ Նա ձեզ նի գուրուշկայի նման երևի 3 անգամ պետք է ներս հրավ իրենք։ Նադյա։ Նադյա, Նադյա։ Գավ, կգա, կգա։ 3 անգամ։ Բարձ ես։ Խնդրեմ, ավելցի։ Hello. Aha, how are you? Fine, thank you. What are you doing here? Just what? We're having good what friends. What are you doing from here? Armenia and having good time. Ah, pastan kagum e. Kagum e anglerel. Love hayren khos. Ռուսական ակցենտով. Այո. Ճիշտ են այն լուրերը, որ Նադեժդան ստիպել է քեզ, որպեսզի տեղափոխվեք Միացյալ Նահանգներ, որպեսզի նա նկարահանվի ֆիլմերում, այստեղ նորաձևության մեջ լինի առաջատարներից մեկը, լուրջ գումարներ վաստակեք եւ Հայաստանը ճգնաժամից հանեք։ Դե տամեն ինչ նման է ամերիկյան երազանքի։ Իրականում չգիտեմ, թե Նադյա պատասխանի։ Նադյա պատասխանի։ Ճիշտ է, վանցանակում ասում եք, թե խորհրդավոր լռում է, ինքը հիմա ինքը խորհրդավոր չի լռի արդեն։ Ուրեմն Էդգարը պետք է մի քիչ ավելի մոտ գա, քանի որ միշտ երբ նկարում են։ Ահա, մոտ թողա։ Միկրոֆոնն ամփամեն, որ պետք է։ Ես նոր ասացի, Հայաստանում ճգնաժամ է։ Ճգնաժամի
Ելնելով, այո, մի միկրոֆոն։ Եթե ունեք երկրորդը կամ եք նվիրել մեր հաղորդման։ Ինչ հնարավորություն ունենք օգտակար կլինենք Հայաստանին անպայման։ Ինչ եք անում այստեղ։ Ինչ ենք անում այստեղ։ Սկսենք ամեն ինչը զրոյից, սկսենք այն ամեն ինչ, որ կարող ենք կազմակերպել մեր գործունեությունը, մեր պրոֆեսիոնալ գործունեությունը շոու բիզնեսի մեջ անել այստեղ, քանի որ թե նորաձևության, թե կինոյի, թե երաժշտության բնագավառները կարծում եմ, որ լավագույն տեղն են մեզ արտահայտելու համար։ Գիտեմ, սա մեծ պատասխանատություն է, որովհետև սրա համար երևի կպահանջվեն տարիներ, Սուրեն ջան, Դավիթ ջան, եւ կարծում եմ, որ մենք համենայն դեպս սիրում ենք միշտ դժվարությունները հաղթահարել, նույն բանը արեցինք Հայաստանում, հասանք որոշակի սանդղակի եւ այդ դրանից հետո մենք պետք է հասկանայինք, թե արդյոք դոփեինք տեղում, մնայինք այդ մեր ունեցած նվաճումների մեջ, թե շարժվեինք առաջ։ Մենք շարժվեցինք առաջ, նստեցինք ինքնաթիռը, շարժվեցինք շատ ավելի հեռու։ Կարծես այս երկիրը եւ ընդհանրապես մեր աշխարհը նման է մի ամբողջ գործող օրգանիզմի, որտեղ որ խելքը եւ ամբողջ ուղեղը դա միացյալ նահանգներն են, սիրտը Հայաստանում է եւ այդ գործունեության նպատակով ծնվում է իսկական արվեստը, որը պետք է սննի մեկը մյուսին եւ օգտակար լինի։ Ստամոքսը, որ միացյալ նահանգները դա ստամոքսն է, որը միշտ կուշտ է։ Եթե հաշվի առնենք, որ այստեղ բացվել են Dollar Tree խանութները, այնտեղ դոլարի ծառեր, այո, երբեմն, այո, ես կարծում եմ, որ այդ ծառերը փողեր բերում են, ընդհանուր քրտնաջան աշխատանքի շնորհիվ։ Իսկ ձեր ոսկե ձկնիկը ձեզ ինչ է բերում, Դավիթ այս կողմը։ Ճիշտ ասած, սա իմ բաջանաղի մեծացրած ձկներն են։ Ընդհանուր առմամբ հա, որը կմնա մեզ։ Այո, սա շատ լուրջ պատասխանատվություն է ձկներին պահպանելը, քանի որ ինքը տենց մեծացրել է։ Սա իմիջած սա ակուլաներ են, եթե ուշադիր տեսնեք, իրանք մարդակեր ձկներ են։ Շնաձուկ։ Այո, շնաձուկ։ Եվ համենաշխ ապրում են ընդհանուր առմամբ, երևի միացյալ նահանգներում մի քիչ ամեն ինչ ավելի այսպես ապահով շատ է։ Բայց նոր դու մի տեսարան նկարագրեցիր, որ ես շատ կասկածում եմ, որ այստեղ ապահով է։ Դե գիտեք, այստեղ այնպես է, որ Հոլիվուդը անպակաս է, թե առօրյայում, թե իսկապես։ Գիտեք, մեկ-մեկ արտահայտություն ենք անում նույնիսկ, մի քանի չսեթ, ասում ենք Have a nice Hollywood։ Այո, որովհետև ամեն ինչը նման է կինոյի, թե նորմալ ապրելակերպը, թե այդ զարգացումները, երբեմն ստիպված այդ, չգիտեմ, ծանր առավոտներից, որ ստիպված է առավոտյան 6-ին արթնանալ, եւ ես օրինակ չթաքցնեմ, ունեմ երկու կյանք այստեղ, որտեղ որ մի կյանքը միշտ սովորաբար փորձում ենք թաքցնել առավոտյան արթնանում եմ եւ բաժանաղից հետ, այսպես երկու կյանք ինձ թվաց, երկու տուն ունես, երկու ընտանիք եւ զուգահեռ աշխատանք, որտեղ որ զուտ հետեւում եմ, ոնց է լավ։ Մի ասացի, այս քան անկերս ոնց կարելի է լինել, տեսացքի դիմաց եւ կնոջ դիմաց։ Մենք բան ենք արում, բասեյններ ենք մաքրում, pool service-ով ենք սպառվում։ Էդգար, ես քեզ չեմ հասկանում, դու Հայաստանում այսպես հա հասել ես լուրջ բարձունքների, նույնիսկ շատ ճանաչում ձեռբերեցիր, ֆիլմերում արդեն գլխավոր դերեր, ես գիտեմ թատրոնից արդեն առաջարկներ ունեիր, Բենազեժդան միշտ փայլել է նորաձևության մեջ եւ շարունակելու է։ Ես սուր եք ընկե։ Գիտեք, ինչ որ բան եք մաքրում եւ այլն։ Հա, չէ, ընդհանուր առմամբ, այո, ասած երազանքը Ամերիկա։ Ոչ մեն փուլեր եմ մաքրել, այստեղ պետք է անկես դնեմ, նաեւ լիմուզին սերվիսում այն ժամանակ միշտ ինձ տարել են, ասենք Nokia կամ չգիտեմ Gibson Tatron համերներին, ես ինքս եմ նույնիսկ լիմուզինի վարորդություն, բայց կարող եք լռել դրա մասին։ Ինչու՞ ես խոսում։ Գիտեք, որովհետև կյանքը ընդհանուր առմամբ ինքը նման է այսպես հետաքրքիր անակնկալի, երբ հնարավորություն են ձեռում երիտասարդ ընտանիքի կողնորոշվել եւ ճիշտ ապրել իրականության մեջ։ Մենք այդ ամենը անում ենք հանուն մեզ, հանուն մեր ընտանիքի։ Հետո վաղում ես, երբ որ արդեն կանանք, կանանք նաև հանուն մեր երեխաները եւ Հայաստանի, որովհետեւ այն դժվար աշխատանքը, որ անում ենք այստեղ, դա նպաստում է, որպեսզի մենք մեզ ավելի ամուր զգանք, որպես ընտանիք, եւ որպես
մարդիկ, որոնք իրոք հավատում են այն ճիշտ երազանքին, որը կոչվում է ամերիկյան երազանք։ Չգիտեմ, ինձ համենայնդեպս չի վախացրել այս բասեյններ մաքրելուց կոնկրետ վատ։ Բայց այդքան այստեղ էլ են սերիալներ նկարահանում եւ այստեղ էլ կա հեռուստատեսություն։ Ես կարծում եմ, որ այդ նկարահանումները եւ ամեն ինչը շատ ճիշտ տեղին է, որովհետեւ ինքս նախապատրաստում եմ ռիալիթի շոուին, Նադեժդան նույնպես։ Բայց այնուամենայնիվ այդ ամենի համար պետք է գոյատևել նախ եւ առաջ, քանի որ եկել ենք մի երկիր, որը աշխարհում շատ ինքը աշխատելու, ստեղծագործելու համար որոշակի ժամանակ է պահանջում։ Այնպես ստացվեց, որ այս երկիրը մեզ ընդունեց եւ նաեւ պետք է անակնկալ ասեմ, որ մեզ պատմության մեջ նման դեպք չի եղել, որ երկու օրում մեզ գրին քարտի արժանացներ եւ երկու օրում, այո, երկրորդ տևեց ընդհանրապես։ Ինչ կտաս այդ հայերի բոլոր հայերի երազանքը, որն է այդ գրին քարտը։ Ես էլ չեմ տեսա անպայման մյուս այդ immigration it's approve ոնց որ ասում են։ Բայց հիմա էլ ասում են, որ այդ գրին քարտը արդեն ոչինչ է, պետք է մի փուլ առաջ գնաս։ Դե ինչ են ասում, citizen դրանից հետո եւ հետո թոշակառու ամեն ինչ է։ Ահա։ Բայց հետո ընդհանրապես պետք է citizen։ Եվ անդադ ասում են, որ վերջի տարին են խաղարկվում եւ այլն։ Չէ, եւ գիտես, որ Հայաստան առաջի տեղն է զբաղեցնում բնակության քանակով եւ շահողների, այսինքն դիմողների։ Անկեղծ խաղարկել պետք չէ, ոչ էլ շահել։ Դուք չեք շահել, ձեզ տվել են։ Չէ, չէ։ Մեր գրին քարտը մեր տաղանդավոր ու տաղանդավոր ամուսինն է։ Մեր տաղանդավոր ես եմ։ Մեր տաղանդավոր։ Իմ տաղանդավոր։ Չէ, չգիտեմ, ընդհանուր արմամ։ Չէ, թե որ Նադեժդան շարունակում է քեզ սիրել անընդհատ եւ սերը ավելանում է։ Դե գիտեք, որ հետո նույնիսկ այն պարագայում, երբ որ դու ուրիշի քուրմենցն ես, այո։ Դե լողավազաններն ես նորոգում։ Գիտեք, ինձ համար պատիվ է յուրաքանչյուր աշխատանք, որը կպահպանի ընտանիքը։ Առաջին հերթին ընտանիքը, որովհետեւ դա իմ ամրոցն է։ Դրանից հետո ամեն ինչը շատ ավելի հեշտ է, որովհետեւ ես զուգահեռ ուսումնասիրում եմ լեզուն, զուգահեռ զբաղվում եմ իմ սիրած մասնագիտությամբ ու ցավոք սրտի մի փոքր հեռացել եմ հայկական շոու բիզնեսի սկզբունքներից եւ մնացած այդ ֆոտոարտով ով է զբաղվում դրսևորումներից, բայց կվերադառնամ կրկին։ Ճիշտն ասած, ես եմ սկսել վերջերս զբաղվել, որովհետեւ բավականին հետաքրքիր ինչ որ իրադարձություններ կար, թե օբյեկտներ կան հետաքրքիր։ Օբյեկտներ չէ, ասի ինքերս է այստեղ։ Եվ ավելի տենց կֆիքսի Դավիթը փորձում է ֆիքսել։ Thanksgiving-ի ժամանակ իմ հարազատ ընկերն է, որ իմիջալից ասեմ, դա ընտոնն է, երբ որ նվերներ են փոխանցում, չէ՞, մի փոքր մեկնաբանի։ Ես շնորհակալություն եմ հայտնում։ Շնորհակալության գովաբանության օր էր, այդ օրը մեր ընկերոջ հետ անցկացրեցինք Շավո Դաջանի, ու կարծում եմ, որ բավականին հետաքրքիր անցավ։ Հատուկ Facebook-ի համար։ Հատուկ Facebook-ի համար։ Դավիթ Սուրենը Լոս Անջելեսում, LA-ում, այո, նկարահանում են ուդում, շատ ռոմանտիկ կադր դուրս եկավ։ Շնորհակալություն։ Հետևում պայմաններ չկա։ Լավ, ովքեր են լինում ձեր հյուրերը, ինչ եք անում այստեղ այս սենյակում։ Ճիշտ ասած, արդեն Լոս Անջելեսում ունենալ բնակարան, որտեղ որ կարող ես հանգստանալ, գոնե այդ ծանրաբեռնված օրերից գալ, զբաղվել քո սիրած գործի խաղումով, դինալ քո հարազատ կնոջ հետ, արդեն եւ ունենալ բնական, որտեղ մեծ հեռուստացույց կա։ Այո։ Դավիթ ֆիքսի։ Այս մարդիկ մեր գլխավոր կոպիտ ասած։ Իրոք Գրիշան Եվոսյանը։ Ես ասեմ, որ այս մարդիկ այն հնարավորությունն են ձեռեցին Միացյալ Նահանգներում, որպեսզի մենք կայուն լինենք այստեղ, այս երկրում եւ փորձենք առաջի քայլերը ձեռնարկել եւ ինչ որ չտարապենք աստղային ինչ որ նման, չգիտեմ, հետևանքներով, այս մարդիկ ընդհանրապես տվեցին մեզ ամենակարևոր հնարավորությունը լինել միասին եւ միասին եւ ամուր պայել մեր ընտանիքը։ Ես ուզում եմ մեր Հայաստանի հեռուստադիտողը տեսնի, որ այստեղ առաստաղը ցածր է, այդ միթերությունն էլ է շատ լուրջ։ Այո, սիրելի հայրենակիցներ, Հայաստանում ավելի լավ է, առաստաղները բարձր են։
Այո։ Առաստաղները բարձր կարելի է նստել տանը եւ այսպես նայել առաստաղին եւ նայել դեպի պայծառ ապագա, կոպիտ ասած երեւի։ Նադեժդա, ինչպես ես կարողանում առանց հեռուստացույցի, որտեղ Էդգարը չկա գլխավոր դերերում։ Գիտեք, երբ որ մենք դուրս ենք գալի, գիտեք, շատ են հայերը Ամերիկայում եւ փողոց դուրս գալիս, անընդհատ մոտենում են Էդգարին, մեր երաժիշտը, մեր դերասանը նկարվում են նույնիսկ Հոլիվուդի այն գլխավոր փողոցի վրա, երբ որ աստղերի փողոցի վրա նույնիսկ մոտենում են Էդգարին, ասում են կարելի է ձեր հետ նկարվել։ Իրան ճանաչում են այստեղ։ Չգիտեմ, երևի հայերի իր հատուկ կարոտն է եւ ուշադրությունը եւ հարգանքն է այն ամենի համար, ինչը որ մենք կատարեցինք, ինչին մենք արժանացանք Հայաստանում, դա իշնորիվ մեր հայ ժողովրդի։ Եվ ես ինձ համար մեծ պատիվ է, եւ Hollywood Walk of Fame այդ գլխավոր աստղերի փողոցով քայլելուց հայերը դες ավելի շատ դերադասում են, չգիտեմ, ես որ քայլում եմ պատահական ամենասիրելի փողոցներից մեկն է, շատ են հանդիպում հայերը, որոնք ցանկանում են նկարվել ինձ հետ։ Ինձ համար դա յուրահատուկ էսպես զգացում եմ, որովհետև ես հասկանում եմ, որ այս երկրում ամեն ինչը սկսվել է զրոյից։ Այստեղ 99%-ը, 90%-ը չի ճանաչում մեր առած գործունեությունը, տարազգիների համար եմ ասում։ Եվ ես կարծում եմ, որ այն հնարավորությունը, որ այն հույսը, որ տալիս են մեր տեղացի հայերը, որ ստեղ են բնակվում, դա մեծ ուժ եւ երազանք է, որտեղ որ ես կարող եմ հասնել ինչ որ մի նպատակի։ Համենայն դեպս մի անգամ ես դրան արժանացա Հայաստանում։ Մեկնաբանեք, ինչ նկար է պատին ամրացված եւ արդյոք ձերն է, թե հենց այստեղ կախված եղել է։ Անկեղծ լինեմ, այստեղ է եղել, բայց այնուամենայնիվ ինձ հիշեցնում է երբեմն Նադեժդային, առավոտ ժամը 7-ին արթնացած, երբ նա չի մոռանում իր մոդելային գործակալությունը եւ իր հասած նվաճումները, բայց այնուամենայնիվ նախապատրաստում է գնալ մանկական մանկապարտեզ խնամել երեխաներին զուգահեռ կերպով եւ նաեւ չմոռանալ, որ ինքը նաեւ Հայաստանում եղել է շատ ճանաչված մոդել եւ կշարունակի այստեղ նաեւ մոդելային գործունեությունը մոտ ապագայում։ Անշուշտ, որովհետև գիտեք, ես չեմ ուզում շատ ինչ-որ վարդագույն այսպես բաներ ներկայացնել Միացյալ Նահանգներից, որտեղ որ ամեն ինչը հիասքանչ չէ, կյանքը հրաշալի է եւ այն ճիշտ է անում, գնանք խոհանոց եւ դու գիտես, որ երբ որ մենք խոհանոցում ենք, ժամանակն է ներկայացնել ինչ-որ մի բան, որը նվերներ է մեր, որոնք որ մենք հաճախ բերում ենք, բայց կներեք, Միացյալ Նահանգներ այդքան նվերներ բերել հնարավոր չէր եւ ձեր այցելությունը արդեն մեծ նվեր է։ Հաղորդման այս մասը մի չենք շարունակենք քիչ անց, բայց նվերները ձեզ սպասում են Հայաստանում։ Շնորհակալություն։ Այնպես որ վերադարձեք։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին, որոնց շնորհիվ մենք Միացյալ Նահանգներում ենք եւ նկարաններ ենք կատարում։ Նվերներ իսկապես դե սպասում են Երևանում։ Շնորհակալություն, շատ զգացված ենք։ Մեկնաբանեք ձեր խոհանոց։ Խոհանոցային վայրն է, որ միշտ ամեն առավոտ այստեղ արթնանալուց, այդպես ելի հայրենակիցներ, այս մեծ սառնանը ոչինչ դեռ չի ասում, ներսը դատարկ է, ինչպես եւ ձեր սառնանները Հայաստանում բաց։ Մի հարկավոր չէ, հարկավոր չէ բացել, հարկավոր չէ բացել։ Դատարկ է, սիրելի հայեր, որոնք ապրում եք Հայաստան, դատարկ է, ոչ, դատարկ է։ Ո՞վ է պատրաստում, ինչ եք պատրաստում։ Ճիշտ ասած, մեր աշխատանքային գրաֆիկները մի փոքր ֆաստֆուդ եք ուտում, հասկանալի է, անընդհատ մեքենայով մոտենում եք։ Ստում ես։ Ինչ եք պատրաստում այստեղ։ Ամեն ինչ։ Ո՞վ է պատրաստում։ Փոքրիկ խոհանոցը։ Նկատեք, սիրելի հայրենակիցներ, փոքրիկ խոհանոց առաստաղը ցածր, ջուրը չկա, կտրված է։ Ջուրը, անկեղծ լինեմ, Լոս Անջելեսում միշտ խնդիր է։
այդ առումով հա ժամով են չէ՞ տալիս 45 րոպե օրվա ընթացքում ջուրը 24 ժամ կա բայց երբեմն այստեղ ջուրը քլորի համ է գալիս բայց ինչի՞ տեղափոխվեցիք միացյալ նահանգներ դե ջրի խաղը գառնի ջուրն է չէ՞ ձեր տանը հա տենց չէ հավեր խմենք գառնի ջուրը եւ ապրենք պայծառ ապագայով ճիշտ եք նկատել այդ ջուրը մեզ կերկարացներ մեր կյանքը, կփակեր մեր մեծանայինք մեր թոշակները, կտար մեզ աշխատավարձը եւ քիչացներ գազի գները։ Այն մա թոշակների հետ խնդիր կա Հայաստանում, մի բացի այդ ցավոտ թեման։ Չգիտեմ, գիտես թե չգիտես, պարտադիր թոշակային համակարգ է այնտեղ սկսելու գործել։ Ձեր տարիքն է համապատասխան է։ Մի խոսքով Հայաստանի համար սկսում են նոր ռոմանտիկ դարաշրջան։ Այո։ Հա։ Եվ բարեկեցիկ դարաշրջան։ Բարեկեցիք։ Ահա, բարեկարգում են ամեն ինչ։ Գիտեք, այնպես է։ Ինչ խնդիր կա, կիսատ մնաց ջրի խնդիրը։ Հա, ջուրը օգտագործում ենք միշտ ֆիլտրներից այստեղ, դա յուրաքանչյուր երկրի ունի։ Որտեղ կեղտոտ ջուրը վնասակար երևի թանկ արժի ջուրը ընդհանրապես։ Այստեղ ամեն ինչը շատ ընդհանուր առմամբ ջուրը, հա, շատ թանկ է, թանկ հաճույք է։ Եվ ասեմ, որ այն բարլիկն է ժան, բայց ջուրը թանկ է։ Այո։ Երևի նրանից է, որ այն տարածաշրջանում են գտնվում, որտեղ որ այդ մշակումները եւ մնացած նրբությունները այդպես անում են, որ մի փոքր ավելի շատ ամանորին է պատրաստվում։ Ամանորին, այո, այս ավելի շատ այստեղ սկսում է Քրիսմասը։ Այս դրանից հետո կարևորում են Քրիսմասը։ Ավելի շատ Քրիսմասն են կարևորում։ Բայց հայերը հայկական տարբերակով են, չէ՞։ Մեզ համար մենք ամսի 31-ին, 1-ին, 2-ին, 3-ին, 4-ին, 5-ին, 6-ին, 7-ին։ Չէ, մեզ համար այդ ամիջը կտևի երևի 1 օր։ Այդ 1 օրը պետք է հասցնենք մեր հայկական ավանդույթներով ամբողջությամբ։ Հյուր գնալ, ընդունել հյուրեր, կա այդպիսի բան, թե։ Միանշանակ մենք անցյալ տարի այցելեցինք մեր բոլոր հարազատներին այստեղ, հատկապես Շավարշին, դե Հոսաննային Գրիշայից հետ անցկացրեցինք։ Նաև եւ ասեմ, որ ցավոք սրտի ամեն ինչը այստեղ շատ կարճ է տևում։ Կյանքն է։ Ստիպում է, որպեսզի յուրաքանչյուր նոր սկսվող օր դու աշխատես քրտնաջան ձևով, որպեսզի դու փագես քո պարտքերը, բիլերը եւ մնացած այլ նրբությունները, որպեսզի պատրաստվես մնացած այլ գործողություններին։ Ես անկես լինեմ, ես երբեք չէի պատկերացնում Ամերիկայի առօրյան իր տեմպը եւ մնացած բաները, բայց երբ տեղափոխվեցինք հասկացանք, որ այստեղ դու չես կարող վատնել անիմաստ 2 ժամ կամ ինչ որ 3 ժամ այսպես մնաս հանգստանալու մեջ անցկացնես։ Ցույցեր չկան, պայքարելու խնդիրներ չկան։ Մարդիկ այստեղ ավելի շատ պայքարում են իրենց ապրելակերպը, իրենց գիտելիքը բարելավելու համար։ Այդ դա չեմ հավատում։ Ես օտանավականում հասկացա, որ բավականին տգետ են։ Գիտեք, ամերիկացիները բանային պրիմիտիվ բաներ չգիտեին։ Կարող եմ իգուցե սիստեմը։ Վիլյամ Սարոյանին չէին ճանաչում, ամենացավալի խնդիրը։ Դե, մենք ճանաչում ենք վերջերս գոնե այդ առիթով ինձ համար մեծ պատիվ է։ Ասացին որտեղից ես եկել, ասացի Հայաստանից, ասացին Ալբանիայից, ասացի ինչ Ալբանիա եւ այն այսպիսի խնդիրներ առաջացան, ասացի ոչ չգիտես Վիլյամ Սարոյանին, հայ է։ Ես համար մեծ պատիվ է, որ Վիլյամ Սարոյանի համար Արմենիայից ես վերջի ստեղծագործություններից օգտագործեցին ամերիկյան ռադիոկանալներից մեկով, հնչած այդ բանաստեղծությունները թարգմանեցին հայ ցեղասպանության վերաբերյալ եւ ներկայացրեցին։ Չէ, ոչ այդքան տգետ են, կարծում եմ, որ բավականին շատ այստեղ ապրող օտարազգի մեր ներկայացուցիչներ բավականին մեջ։ Չէ, չէ, ես հասկացել եմ, որ ամերիկացին նեղ մասնագիտական կրթություն ունի, այսինքն աջ ծորակի մասնագետը միայն հասկանում է աջ ծորակը, որտեղից տաք ջուր է հոսում, ծախինը այլ մասնագետ է։ Տաք ջրի մասնագետը, սառ ջրի մասնագետը տարբեր։ Խոսքը վերաբերում է կինեմատոգրաֆիային եւ այլն, եթե դու ցանկանում ես ինչ-որ մեծ կինո գործունեություն ծավալես, այստեղ ժամեկան վճարում են էքստրա դերերի համար, օրինակ ես պատրաստվում եմ կաստինգի կանալիսի հետ մի փոքր տեսարան խաղալու համար, ժամեկան վճարում են $149։ Հասկանալի է։ Ու դա բավականին խոստումնալից սկիզբ է ընդհանուր առմամբ։ Եթե կոնկրետ միայն հաշվի առնենք իրենց խոհանոցը, դեռ չսկսված աշխատանքը, մնացած այլ նախապատրաստական աշխատանքները,
Միգուցե չափազանց շատ են ծախսում, բայց իրենց աշխատանքը հնարություն են ընձեռում ամբողջ աշխարհին։ Հետաքրքիր թեմայից խոսենք, հասկանալի է։ Լավ, որքան է հարկավոր այստեղ որպեսի միջին մակարդակի ապրեք։ Նադյան մեզ մոտ հաշվելուց լավ է, մոտավորապես։ Նադյա, հաշվիր։ Իդեպ Նադյան փոխվել է, նա ժպտերես է դարձել։ Եթե մենք հիշենք վերջին հաղորդումը, որ նկարահանում էինք, այո, Հայաստանում Նադեժդան շատ լուրջ էր եւ չէր սիրում մեզ այդքան, ինչքան հիմա է սիրում։ Հիմա նա ժպտերես է, ուրախ։ Եվ որքան է հարկավոր։ Շնորհակալություն։ Որքան է հարկավոր, հաշվել ես Նադյա, ես հասկացա։ Երջանիկ ապրելու համար։ Երջանիկ չէ, միջին մակարդակի։ Դե ընտանիքի համար։ Որ ունես մեքենա, քաղցած չմնաս։ $3,000 ընտանիքի համար թե մարդու համար։ Չէ, ընտանիքի համար։ Ընտանիքի համար։ Եթե այդ ընտանիքում եթե իհարկե չկան երեխաներ եւ այլն դերևս, մենք արդեն դե ոնց որ ասած մի քայլ արեց։ Իսկ հեշտ է վաստակել այդ 3000-ը, թե խնդիրներ։ Ոչ, ոչ։ Միացյալ Նահանգներում, Միացյալ Նահանգներում ընդհանուր առմամբ ասեմ որ աշխատելու առումով հեշտ է, այնքանով որ դու եթե պատրաստ ես աշխատելու, քեզ համար հեշտ է, բայց եթե դու Վերջերս ես նաև օրենքի մասին լսեցի, որ բարձրացրեցին մինչև աշխատավարձները, այո, մինիմում մինչև 8 դոլար էր, հիմա սարքել են արդեն $10։ Ամսական դառնում է $5,000, չէ՞ մոտավորապես։ Դա գիտեք ամենաչնչին աշխատավարձն է, որ վճարեն մեքսիկներին մնացած մարդկանց, ովքեր որ ցանկանան ինչ որ մի աշխատանք անել։ Մենք հասկանանք, երկուսով փաստեն 10,000 աշխատում եք, հա՞։ Չէ։ Չէ։ Եթե 10,000 աշխատենք, մենք մեծ սիրով արդեն կսկսենք մեր բարեգործական գործունեությունը Հայաստանի վերաբերյալ։ Բայց դա մի քանի տարի հետո երևի։ Հա։ Անցնենք այս կողմ։ Հայ, իհարկե։ Խնդրեմ։ Ինչ ունեք այստեղ։ Սա առմամբ հասարակ պահարան է, որտեղ որ հիմնականում օգտագործում են այդտեղ, չկա ասենք այդ պահարանները։ Պահարաններ չկա, խոզատներ են ու շատ են։ Ճիշտ է, որ հագուստը այստեղ շատ էժան է։ Այո։ Շատ էժան է, շատ։ Ոչ մեկ ուշադրություն չի դարձնում այդ հագուստների եւ այստեղ հագուստը դու առնում ես, ասենք, կարող մի քանի ամիս օգտագործես, լա, եւ դա քեզ պետք չի։ Եթե պետք չի ուղարկեք Հայաստան, խնդրում եմ։ Պետք է ուղարկեմ, դա։ Պատենտավորեք, ուղարկեք Հայաստան, այնտեղ հագուստի խնդիր կա։ Չէ, ավելի լավ է Հայաստան ուղարկենք այն։ Կայնը Ռաֆայելովնային, ասեք թե ում այդ հագուստը փոխանցի։ Չես կարոտեք Կարինա Ռաֆայելովնային։ Շատ եմ կարոտել Կարինա Ռաֆայելովնային, Օլգային, Լավրիենկա եւ Ատեքսի մաֆիա։ Չէ, ոչ միայն, չի մեր Միկադային Դանիելյանը, որը ունի հարսանեկան հագուստն է պատրաստել եւ մնացած շատ-շատ մոդելային լավ ընկերներ։ Մեր գլխավոր ատրիբուտը այստեղ նաեւ ժամացույցն է, որը քիչ այնպես կլասիկ։ Հիմա Երևանում գիշեր է։ Գիտեք, շատ հեշտ է։ Քնած են բոլորը։ Այո, արդեն 5-ից 20 պակաս է այդպես, բայց միշտ գիտեք, երկու սերտ եմ ես մոտ այսպես բաբախում, առաջի հերթին դա Հայաստանի առավոտն է, մեզ համար արդեն ավարտված աշխատանքային օրն է եւ միշտ մենք կապի մեջ ենք այդ առումով, եթե ծնողների հետ մշտական։ Ես կարծում եմ, որ այդ կապը միշտ ամրապնդում է այն հանգամանքը, որ մենք ամբողջ մի այսպես գործող օգնում եք այնտեղ ապրող ձեր բարեկամներին։ Միանշանակ, այսպես տարբեր նրբություններ, օրինակ այստեղ շատ բարդ է անտիբիոտիկների խնդիրը եւ դեղորայքի որոշ մասի խնդիրը, որոնք երբեմն ստանում ենք Հայաստանից, այստեղից է ինչ որ անհրաժեշտ է օգտակար լինել այդ առումով, այդպես ենք օգտակար լինում։ Մնացած առումներով բարլիկ ուղարկեք այստեղից, գազը թանկ է, բենզինը նույնպես։ Գիտեք, ավելի լավ է այստեղից մենք թուղթ ուղարկենք եւ հրավիրենք Միացյալ Նահանգներ, միգուցե այն մարդիկ,
ճարահատված որ ցանկանում են իրենց ճիշտ գործունեությունը ձեռնարկել եւ շարունակել։ Գար արդեն արտագարա թղթը հասել է, գիտես, ինչ մակարդակի դու էլ ուզում ես ինչ որ ավելի շատ։ Համենայն դեպս աշխարհի ամենաճանաչված հայերը ապրում են ոչ Հայաստանում, Շարլ Ազնավուր, Շելնին, Սարգսյան, Սիստեմա Մոդաունի տղաները ստեղ են, մենք ենք տեղափոխվում այստեղ, շատ ճանաչված ռեժիսորներ ապրում են Եգոյան եւ այլն։ Ուրիշ օտար երկրներում մարդիկ հասան նվաճումների եւ դրանով օգտակար եղան Հայաստանին։ Ես կարծում եմ, որ հայերը այն եզակի ազգերից մեկն են, որոնք իրենց հնարավորությունը ինտելեկտով կաշխատացնեն ի շահ Հայաստանի։ Արսեն Ջուլֆալակյանը ապրում է Երևանում, Ջիվան Գասպարյանը նույնպես, շատերը Երևանում են ապրում։ Նաև Հայաստանում գտնում են շատ լավ գերեզմանոցներ, շատ։ Էդգար, Հայաստանում լավանալու է վիճակը 2-3 տարի, չենք թողելու Էդգար։ Փակելու ենք դռները։ Եվ չէ, գիտեք, դեսպանատունը չի թողելու վերադառնալ Հայաստան։ Ես ձեզ զգուշացնում եմ։ Քան արժեքներ, որ միշտ հայնաց։ Դռները փակվելու է։ Արմով հա մտածում ես։ Մուտքի արտոնագիր այնքան բարդ է լինելու, որ Միցի ցաղ այդպես է լինելու։ Չէ, ընդունում եմ սա։ Ես հավատում եմ։ Ընդունում եմ, շատ ճիշտ բան է, ճիշտ բան է երազում եւ ոնց որ ցանկանում անգլեն պետք ասեմ have a nice dreams։ Ցանկանում եմ բարի երազանքներ իրականանալ։ Բոլոր երազանքները կատարվում են։ Գնանք առաջ։ Հա, իհարկե, այստեղ ձեզ անակնկալ կսպասվի մեր այսօրվա հյուրերից։ Mhm. Hello. Բարև ձեզ։ Գրիշան, իմ բաժանը։ Եթե կարելի ձայնի չասնենք, լա։ Այո, աշխիշ։ Mhm. Ես կարծում եմ, որ ինքը աշխարհի ամենա բարի, լավ, ամենաբարի, ամենամեծ սրտով բաժանախն է։ Մեկի չափազանց։ Այո, որ կազմակերպում քրոջ ամուսին, այո, ճիշտ հասկացա։ Որի հետ միասին մենք այստեղ սկսեցինք մեր առաջի քայլերը Ամերիկայում, այսպես ձևավորել փոքրիկները Մելենին։ Նրանք Ամերիկայի քաղաքացի են, թե Հայաստանի։ Միանշանակ իր Միացյալ Նահանգների։ Բայց հայերեն խոսում, գրում, կարդում են, չէ՞։ Հայերեն, ռուսերեն, անգլերեն, երեք լեզվով են։ Գիտեք, եւ ինչով է զբաղված։ Օ, Ալիվյան արդեն այս մրցանակները ամեն ինչի մասին ասում է։ Սա ինչ մրցանակներ են։ Մեկնաբանի։ Ինչպես տեսնում եք, ոսկե մեդալներ են բոլորը։ Տեկվանդոյի աշխարհի առաջնության, այսպես հաղթող է Ալիվյան, ինքը բավականին լուրջ նվաճումներ ունի այս սպորտաձևում ու կշարունակի այս սպորտաձևը։ Ես վստահ եմ, որ ինքը կունենա մեծ հաջողություններ եւ սա արդեն Հայաստանի պատիվն է ինչ-որ մտեր։ Այո, Ալիվյա Այվազյան։ Այո։ Բոլորը գիտեն, չէ՞, որ հայ է։ Ներկայացնելուց բնականաբար հնչում է հայկական ազգանունն է, ինչպես մեր դրոշը բարձրացնում են, թե չէ։ Այո, եթե միջազգային մրցաշարը հաղթարարում է, հաջորդ մրցաշարը տեղ ունենալու Ադրբեջանում, լուրջ է, հա, լուրջ բան է լինելու, եթե հաղթի, ուրեմն Հայաստանը անվտանգության առումով։ Չէ, Ադրբեջանը մեզ անգամ չի մասնակցել, որովհետև ինքը չէ։ Տարիքային սահմանափակում կա, առաջ անգամ է անցկացվում աշխարհի առաջնությունը 12-ից 14 տարեկանների։ Այո, ասա։ Այո, վերցրեցի բանը։ Ձեր բաժանավը նկատում եմ, Էդգար, այնքան վատ բաների մասին պատմեց Միացյալ Նահանգներին, որ ինքը որոշել է վերադառնալ, իսկ դուք Չէ, դուք չեք ուզում վերադառնա։ Ասում եմ, Գրիշան ինքը կինոլոգիայի վարչության պետն էր Հայաստանում, MCS-ի, ու հետախուզության եւ կինոլոգիայի պետն է ու MCS-ում մեծ հաջողությունների հասավ ինքը այնտեղ, բայց կարծում եմ, որ իր գործունեությունը այստեղ, մենք միասին այդ փուլի բիզնեսի մեջ ենք նաեւ, այդ առաջինը։ Բայց դու ասացիր, որ ուզում ես փախնես այդ ամենից, գաս Հայաստան, շարունակես քո աստղային կյանքը։ Ես չեմ ըղել կշարունակի աստղային կյանքը, ինչը հələ, ամենից նոր է սկսվում։ Հա։ Գիտեք, դա ամենահաճելի պահերից մեկն է, երբ դու կարողանում ես ինչ-որ մի բանի, ինչ-որ հաջողության հասնել եւ սկսել զրոյից։ Ինձ համար դա գծնա մաս է։ Ա, խնդրեմ, անցնենք, սա այդ լոգարանի մասն է։ Ահա։ Չի գնամ։ Այստեղ նոր։ Բայց ինչու բերեցիդ մեզ այստեղ։ Որովհետև ուրիշ բան չունենք էլ ցույց տալու։ Շատ մեծ է դրա համար։ Չգիտեմ, բայց այնուամենայնիվ
չեմ ասի որ շատ ինչ որ տարբերվում է ընդհանուր ուրիշ տեղերից, բայց չգիտեմ։ Սա ժամանակավոր կացարան է եւ կարծում եմ մոտապակայում շատ ավելի հարմարավետ։ Ես շատ ժամանակներ առավոտյան միևնույնն է փորձում եմ նաեւ անցկացնել կամ այստեղ կամ կուխնիայում, նայած ըստ ժամանակի։ Իսկ այս դուրը ուր է տանում։ Այն դուրը տանում է իրենց ժամանակավոր տեղը, որտեղ որ կոպիտ ասած սկլադ է հիշեցնում, այնտեղ տոնց փակ ենք պահում, որովհետև Գրիշան տեղը փոխվում է ուրիշ բնակարան, այս բնակարանը մեզ են թողում, նվիրում են ձեզ։ Ինչ որ միջապով նվիրում են, ինչ որ միջապով նաև մեծ, շատ մեծ ձեռք են մեկնում, որպեսզի մենք մեր գործունեությունը սկսենք, մեր ինքնուրույն արդեն կյանքը սկսենք որպես նորաստեղծ ընտանիք։ Իսկ ճիշտ է, որ պետությունը շատ օգնում է նորաստեղծ ընտանիքներին եւ օրենքներին։ Այո, պետությունը նայած ինչ կարգավիճակ ունես, ինչ կարգավիճակով ես դու։ Դե հասկացանք, դու օրինական ես եւ ամեն ինչ ունես։ Կարող է օգնել ընդհանուր առմամբ ուսման, քեզ լոներ տրամադրելով, որպեսզի դու ընդունվես բարձրագույն ուսմնական հաստատություն, կարող է օգնել քեզ կրկին կրեդիտներ տրամադրելուց, որպեսզի դու ունենաս այն հնարավոր ամեն ինչը, ինչը որ դու ծավալես քո գործունեությունը, օգտակար լինել քեզ ամեն հնարավորին զգնումների եւ մնացած նրբություններով, որը քեզ անհրաժեշտ է իրականացնես քո նորմալ ապրելակերպը։ Մնացած առումներով դու պետք է աշխատես, որպեսզի փոխատուցես իրենց եւ կամաց-կամաց փակես այդ կրեդիտները եւ մնացած նրբությունները, որը կարծում եմ այս պետական համակարգի համար ընդհանուր գործունեության համար շատ նորմալ է։ Լավ, ինչ ունեք այստեղ ավելին, որ չունեք Հայաստանում, Երևանում։ Ամերիկյան երազանք։ Դա ո՞րն է, ինչ է դա։ Այդ ամենը այն է, ինչ որ կոչվում է։ Ասում են դա փուչ է։ Այդպիսի բան չկա։ Capitol Records, Universal Studios, Paramount Pictures, Warner Bros. Միրոպե, հայ ֆիլմ, սերիալներ եւ այլն, ինչի՞ մասն է խոսքը։ Դա ինձ համար մեծ պատիվ է հիշել այդ ամենը որպես թանգարան։ Ես սիրում եմ այդ թանգարանը, որը կա ընդհանուր առմամբ, խնդրեմ անցնենք այստեղ։ Ինձ համար շատ մեծ պատիվ կլինի, եթե այդ ամբողջ կառույցը որոշակի ժամանակով նաև հիշեցնի մեզ գործող իրականություն եւ եթե անգամ չքանդվի, ինքը լինի գոնե որպես գործող թանգարան, որտեղ որ ստեղծվեն են մեծ մեր կինոմատոգրաֆիայի շրջանը։ Այդ առթով ես պետք է ասեմ, որ երբեմն լինում են ցանր ժամանակներ, երբ մեր արվեստի լավագույն գործիչները իրենց գործունեությունը ծավալում են այլ երկրներում, բայց ծառայում են միևնույն է երկու սրտով եւ իրենց հայրենիքի համար եւ այդ պետության, որտեղ որ ապրում են։ Ես իզուր չասեցի թանկարան բառը, որովհետեւ այստեղ այնպես չէ, որ մենք մեզ լիարժեք երջանիկ եւ կատարյալ ենք զգում, որովհետեւ այստեղ ամեն ինչ շատ նոր է, որովհետև Նադյան չի աշխատում եւ ամբողջ օրը տանն է։ Չափազանց դժվար է լինում, երբ դու փորձում ես ոչ միայն զբաղվել քո երաշտական գործունեությամբ, այլ քաղաքական գործունեությամբ։ Մենք զարմանում եմ առանց այդ հարթակի պոդիումի ինչպես ես կարողանում։ Հարթակը ինձ սպասում է, ունեմ շատ առաջարկներ հարց։ Այսքան աշխատում ես, ինչ որ մի բան անում ես։ Ունեմ առաջարկներ, ուղղակի արդեն կամաց-կամաց սպասում ենք, արդեն մնացած պրոցեսի, քանի որ դեռ նոր ենք արժանացի կոպիտ ասած սենց green card-ի, որը արդեն կանաչ ճանապարհ բացեց մեզ մեր գործունեությունը շարունակելու համար այստեղ, եւ Նադյան ըստ իր մոդելային կարիերայի բավականին պերսպեկտիվ շարունակություն ունի, որ կշարունակի այստեղ նաեւ իր գործունեությունը։ Պաստորն, ես հասկացա, որ դուք եք պատճառ դարձել, որ նրանք մնացին այստեղ։ Բավականին այո, ազդել ենք մենք իրաց վրա, որ մնացին։ Լավ բան չեկան։ Հայաստանը հայաթափում եք։ Չենք հայաթափում։ Հայաստանը իր տեղ ունի, Ամերիկան իր տեղ ունի, գնալ գալ կա։ Ստեղ կարան առաջ ընթացներ կա, ամեն ինչ դեպի արջևում է, երկար։ Իսկ որն է պատճառը, որ դուք հայտնվեցիք Միացյալ Նահանգներում եւ երբ։ Ես արդեն 9 տարի եմ այստեղ գտնվում, միջը
պայմանները ստիպեցին, ճիշտ է, գործնել ունեի, բիզնեսներ ունեի Հայաստանում, այո, ամեն ինչ թողել եմ, եկել եմ ստեղ, որպես հանգիստ լինեմ օրենքների նկատմամբ եւ այլն։ Բայց հիմա Հայաստանում էլ ամեն ինչ փոխվել, օրենքները շատ լավն են արդեն եւ գործում են եւ ամեն ինչ դեպի լավն է փոխվում։ Այս ընթացքում հետադարձ չկա։ Երեխաները ստեղ են ծնվել, ապագաները իրանց դեպի արջևում են, աղջիկը լավագույն սովորողներից է դպրոցում, ոնց նկարեցիք ինքը բազմակի չեմպիոն է տեկվոնդոյում, կարող են մի երկու բան ցուցադրել ձեզի, իրանց կարողությունը եւ այլն։ Գիտես։ Ալիա։ Գիտես։ Էլի ասենք ոչ թե արված քիքար, մերը նարի ինքը լավ արդեն ուզում մասնակցի։ Արի, արի դուելար, արի պապան գրքի։ Բելորին։ Արի, արի դա արմապ ասեմ, որ այն ժառանգությունը, որ ունենք Միացյալ Նահանգներում, գեծես։ Շատ մեծ է այստեղ գտնվող այստեղի համայնքի համար, եւ ես վստահ եմ, որ այն հայերը, որոնք ամբողջ աշխարհում հիմա այսպես զբաղեցնում են կոնկրետ տարբեր երկրներում ինչ-որ աշխատանքներ են կատարում, ունեն պաշտոններ եւ այլն, ծառայում են Հայաստանի Հանրապետությանը, միա նշանակ որ մենք գնում ենք Հայաստան, ինչ ունեք ասելու, խնդրեմ։ Սիրելի հայ ժողովուրդ, ես վստահ եմ, որ մեր թե Նադյան իր մոդելային գործունեության համար, թե ես երաժշտական, թե կինոյի բնագավառում օրից մի օր մեր գործունեությունը եւ մեր արած նվաճումները կծառայի Հայաստանի Հանրապետությանը։ Այն պարզ պատճառով, որ միշտ մեր արած վերջի աշխատանքները մենք թողեցինք ձեզ, եղավ մեր հայոց այբուբենը, դրանից հետո չգնացինք խորված քյաբաբի, մնացած այլ ընտանիք, իբր ընտանիք ենք պահում, կարգախոս եւ եկանք, որպեսզի նույն այդ մշակույթը բարձր պահենք եւ գտնվենք բարձր սանդղակում, եւ այդ ամենը մեր հայրիս պատիվն է։ Այդքան Վասուլին ջան, շնորհակալություն, որ մեզ ժամանակ տրամադրեցիք։ Շնորհակալություն, ես սպասում ենք ձեզ Երևանում, եւ ոչ միայն ձեզ, այլ քրոջդ ընտանիքին, որովհետեւ ես խոստանում եմ, այնքան լավ էլ ունելու, որ արտոնագրով գաք Հայաստան եւ դժվարություններով։ Սիրո, սիրո, մենք էլ ենք հուսով, հաջողություն ձեզ, միշտ նորանդիպում։ Bye! Հուսանք եւ ցանկանանք, որ շատ մոտ ապագայում նրանք կբարելավեն իրենց կենցաղը արդեն Լոս Անջելեսում։ Իսկ ձեզ հետ, ինչպես միշտ, հատուկ Լոս Անջելեսից Դավիթ եւ Սուրենն էին։ Առայժմ։